Ցրիարթուս ժուրնալիստի Նոդար Չաչուա շանտաժիս ֆակտիս գամոձիեբաս իթխով սակմիս աղձուրիս մոտխովին դղեսվան պրոկուրատուրաս միմարթա։ Չաչուա մզադարիս իթանամ շոմլոս գամոձիեբաստան դա սամարթալ դամցոլ օրգանոյպս սիմարթլիս դադգենաշի դայեխմարոս։ Մեծխրիարխի ժուրնալիստման թավար պրոկուրատուրաս գամոձիևիս տացգաբիս տխովնիտ մի մարդադա մուկարիսը դա շանտաժիս պակտեպս է իսավուբրա։ Նոդար Չաչուա սամորդալ դամցոլեպտան տանամշումլովիստույս Սախիս զիարի դանաշալութա երտոբլիով, ագարարին խոտնախոլոտ էր դանաշալութի սավովարի, ագարերի ամդենի մեպ, իրու էլ ես արիս իձուլեպա, արի ասև է մուկարա, արի ասև է ժուրնալիստը Սակմյանով աշի Սակմի շեշլա, արի ասև է պիրադի ծխորեպիս, Պինատի ծխորեպս է ոջախումիս այդումույում ես խելխոպա, թիտո է ուլ մատգանի արիս դաժջալի։ Շուրնալիստի շանտաժիս պակտանդակ ավշիրեպի տղեսում թավար պրոկուրոս գամոձիևիս դացգաբիս տխովնիս մի մարդա սախալխո դամցոլմա, ո Ամպարի պակտավիս գամուծիևա, դամած է սատանադո ռիագիրեպիս մուղթենա, սագամուծիևա որգանոյպիս կոմպետենցիա։ Շուրնալիստեպս է գախշիրը բուլզեց որիս պակտեպսի ամախույլեպ են ուրադղեպաս մետիից արմամատ գելնեպի։ Ստուդիա մոնիտորիս ռետակտորի նինո զուրիա շուլի մի ինչնեսրոմ արջանուբիս մողխլոյ Սակարտոլուսն թավարի պրոկուրատուրիս մեր գարձել է բուլի ինպորմացիտ ժուրնալիստը գանխործել է բուլիզեց ոլիս պակց է գամոցի է բաղուկ է դայիցխով։